Նախ բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Հանդիսանում եմ Հայաստանի նորակառույց Մալաքեթավուս և 7 հրեշտակների սրբատերի համարվող եկեղեցու հոգևոր խորհրդի համակարգող նախագահ Ծագումով Շեյխ Ռզա Ավդանյան։ Եվ հիշատակումով ասեմ, որ 32 տարի առաջ Հայաստանի պատմության ծնվել մեծացել եմ Հայաստանում և 32 տարի առաջ առաջին անգամ արգելված լինելով որպես եզդի ազգ կոչվել, սակայն հայ ազգը մեծահոգություն էր ցուցաբերում, մեր անձնագրերում գրում էր եզդի, բայց տվյալները Մոսկվա գնում էին որպես քուղ։ Այդ համագումարը 1989 թվականի սեպտեմբերի 29-ին կազմակերպեցինք Ազիզ Թամոյանի հետ միասին, որ այսուհետ կոչվենք եզդի, մեր ճանաչման հարցում։ Հետագայում Թամոյան Ազիզը շատ մեծ գործ կատարեց, ես իմ կրթության շարունակության համար մեկնեցի, 4-5 տարի Ռուսաստանում եմ սովորել, հետո ետ եմ եկել, ես ավարտել եմ Ուրալի Պոլիտեխնիկական ինստիտուտը արդյունաբերական շինարարության բաժնում և հիմա աշխատում եմ Հայաստանի Կուրորտներ հիմնադրամի խորհրդում։ Թամոյանի թոր նախավարկում դարձնալ նոր նախագահը առաջնորդ, ասում են երիտասարդը ունի բոլոր հնարավորությունները, խելացի է, էլ ինչ հատկանիշներ ունի, ինչով առանձնանում մյուսներից։ Ես Հաջոյան Խդրի մասին կասեմ հետևյալը։ Նախ փորձեմ իմ ընտրությունը, որ առաջադրել եմ իրեն, ինքը շարունակի, ինչի համար։ Իմ փորձով հայրս լավ երգում էր, բայց ես և եղբայրս երգել չեն դիմացել, իսկ հիմա իմ թոռս շատ լավ երգում է, միգուցե գեներով գալիս է։ Եթե դուք նկատեցիք, Ազիզի որդին Սուրիկը խոսալու մեջ շատ սեղմ էր, խոսալու թարապես առատրի, հա, ունակություններ չուներ, իսկ Խդրը դա ունի և փոքրուց պապի հետ միասին այդ գործերը նա երևի տեսել է, գիտի ինչի ինչից հետո և կարծում ենք, որ ինքը կշարունակի և նաև շատ լավ տիրապետում է հայերեն լեզվին, ցավոք հիմա միգուցե իմ խոսակցականը հայերենով ակցենտավորվի, զգացվի, դեմքը չտենամ, բայց զգամ, ասենք խոսում է հայաստանաբնակ որևէ եզդի, հա, իսկ Խդրի մոտ դա շատ տպավորված է, չի զգացվում և դրա համար մենք ուզում ենք, որ նա անպայման շարունակի պապում գործել։ Ամենայն Հայոց Կաթողիկոսն ու Հանրապետության նախագահը պահանջում են վարչապետի հրաժարականը, հետարքիր եզիների միությունը նման որևէ հայտարարությամբ հանդես գալու է, թե զերծ եք մնալու քաղաքական հայտարարություններից։ Քաղաքական հարցերից ես զերծ կմնամ, այլ ես հիմա ուզեմ առիթը օգտագործեմ և եզդիների պատերազմի մասնակցելու մասին խոսեմ։ Տեսեք, մենք Հայաստանում ընդամենը տոկոսային առումով կազմում ենք 1.5%-ից պակաս, եթե Հայաստանում ապրում է 3 միլիոն, մենք ընդամենը 35-40 հազար ենք, 1.5%-ից պակաս ենք։ Մենք Մալաքեթավուս սրբատեղից անմիջապես ուղարկեցինք 160 հոգի դեպի Ղարաբաղ, այս սեպտեմբերյան պատերազմին 2020 թվականին, և նաև մի 100 հոգի էլ դա գրված փաստեր են, առանձին ջոկատներով բնակավայրերից էին մեկնել, հա, եթե 250 թիվը ես վերցնում եմ, որ եզդիների մասնակցությունը եղել է 250 հոգի, հիմա տեսեք, եթե մենք 1.5% ենք ընդամենը, ու կոպիտ 100-ով բազմապատկեմ, հա, 25,000 հայ կամավորական պետք է գնար, մեր հետ համեմատված, հա, եթե մենք 2% ենք, ուրեմն ինչ է նշանակում, եթե մենք մեր տոկոսներով բնակչության չափով երևի ծագումով եզդի ենք, բայց էությամբ հայ ենք և գնացել ենք հայ հողի համար, հայ ազգի համար, հայ պետության համար մասնակցել ենք պատերազմին։